Բարեկամներ, ուրախ ենք ողջունել ձեզ, հուսով ենք մեր իրական երկրում, մեր ճշմարիտ հայքում։ Մենք այսօր սկսում ենք հայացք հայքից նախաձեռնության հաղորդաշարը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այդ հաղորդաշարը սկսում ենք Վիգեն Ավետիսի հետ, մեր բարեկամի, Ֆլորենցիայից ժամանած, և կարծում եմ Ֆլորենցիայից ժամանելը պատահական չէ, որտեղ վերածննդի կենտրոնը տեղափոխվում է Հայաստան, և մեզ այսօր պատասխանատու ենք ոչ միայն մեր ժողովրդի, այլ նաև Լեոնարդոյի, Ռաֆայելի, Միքելանջելոյի վերածննդի հետ մեծ հանճարների առջև, և մենք պիտի կարողանանք ի վերջո կայացնել այն երկիրը, որը միշտ մեր մեջ որպես պահանջ ճչալով այսօր կարծես այդ երկիրը կայացնելու վերջապես հնարավորությունը ստացել ենք։ Խնդրեմ, Վիգեն, ինչ ես մտածում այս հարցերի շուրջ, հայացք հայքից, ոնց կբնութագրեիր մեր նախաձեռնությունը։ Այդ հայացքը ներկայացրեցի, արդեն ներկայացրել եմ ձեր ասած հանճարներին, և կարծում եմ նրանց օրհնությունը ստացա։ Մենք այնտեղ լավ ընկերացանք, վստահեցինք մեկս մյուսին, և հիմա տեղափոխվում ենք Հայաստան։ Ինչի Հայաստան? Որովհետև, ինչպես նշեցիք, վերածնունդը, երկրորդ վերածնունդը, այնտեղ մշակութային, այստեղ հոգևոր, որը պիտի համագործակցեն, մշակույթը և հոգևորը շատ սերտ են իրար հետ, այսինքն մեկը մյուսի ապացույցն է իմ կարծիքով, արվեստով ապացուցում ես հոգևորի ներկայությունը, և հոգևորով արվեստը դառնում է համամարտկային, հակառակ դեպքում դառնում է մոդան, մոդան և համամարտկայինը, պատմականը, հենց դա է, որտեղ կա, մեկտեղ կա հոգևորը, մյուստեղ բացակայումը։ Ցավոք, աշխարհում այսօր բացակայում է հոգևորը, խուսափում են հոգևորից, իսկ Հայաստանը այն աստվածային օրենքների երկիրն է, որտեղ ոչ միայն չեն խուսափում, այլ նաև ծնունդ են տալիս, և մենք այսօր ծնունդ ենք տալիս հոգևոր արժեքների։ Այդ տեսեք, հայը մի ֆենոմեն ունի, նա սպասել գիտի, լրությամբ, դա չի նշանակում մոռացություն, դա նշանակում է դեռ պահը չի։ Տեսեք, ոնց էր մհերը մտավ և սպասում է, կգա պահը և դուրս կգա։ Սա հայկական ֆենոմեն է, որ սերմի նման պահում է ինֆորմացիան իր մեջ, այն որ այս պահին գոյություն չունի, այս պահին չկա, դա չի նշանակում գոյություն չունի։ Հոգին հիվանդացել է, հոգեկան հիվանդությունները ավելի շատ են, այսինքն այսօր ստեղծագործողը ով է, նա ոչ թե նա, ով պատրաստ է հոգեպես արժեքներ կրելու և ներկայացնելու հանրությանը, այլ նա, ով հոգեկան հիվանդ է, և իր հիվանդությունը պաստառների վրա է նկարում, ֆիլմերում են նկարում, և դու շփվում ես ոչ թե հոգևոր բարձր արժեքների հետ, այլ հոգեկան խանգարում ունեցող մարդու աշխարհի հետ է շփվում։ Լուիս Օրտեգա, արվեստի տեսաբանը, իսպանացի հայտնի, ասում է, որ ոչ ժամանակակից արվեստ չի լինում, այսինքն արվեստը ժամանակի ոգին է։ Ի վերջո այդ ոգին կայանալուց հետո ծնվում են արժեքներ, որոնք դառնում են մշակույթ, բայց արվեստը օրվա ոգու հետ առնչվելու կարողությունն է։ Այդ առումով վերջի առնվազն 30-35 տարվա ընթացքում ոչ միայն մենք, ամբողջ աշխարհը դադարել է ոգու հետ շփվելուց։ Մեզ համար էական չի, այդ ֆիլմը նկարվել է 86 թվին, 900, թե 2015-ին, նույնը երաժշտությամբ, կերպարվեստում, նույն անգամ նորաձևության մեջ։ Եթե մենք հստակ տեսնենք, սա 20-ականների մոդա է, սա 50-80-ից 80-ականներից հետո մինչև այսօր, ամեն ինչ վերածվել է մասնագիտական դաշտում, այսպես կոմերցիոն խնդիրների, և ժամանակի կապը, իսկ ինձ համար կյանքում էլ, արվեստում էլ, ամենաբարդ երևույթը ժամանակի հետ առնչվելն է։ Մենք ի վերջո պիտի կարողանանք այն Չարենցի հզոր պատգամի հետ միասին, նա ուրիշ պատգամ էլ ունի, ասում է, թե ուզում ես երգդ լսել, ժամանակի շունչը դարձիր։ Արվեստագետները հենց դրանք են, ովքեր առաջինն են զգում այդ փոփոխությունը, հետո տեսեք եղավ հեղափոխություն, հիմա ինչ ա կատարվում, հիմա մաքրվում ա, ազգը մաքրվում ա, մերժում ա չարը։
Բայց ասենք մի վտանգավոր բան, եթե այդ չափանիշները չհստակվեն, գաղափարական նշաձողը չլինի, ի վերջո կարող է նաև հուսահատություն հայտնվել, այդ լիցքը մարել, եթե այդ ուղենշերը չերևան երկրի, այդ գաղափարական նպատակային, ոգեղեն, հոգևոր մշակութային վակումը պետք է անպայման այսօր լցնել, այ պատական չի, որ մենք սկսեցինք նրանով, որ մենք ապրում ենք նոր իրողության մեջ, մենք պիտի դա գիտակցենք եւ հասկանանք, այսօրվանից մենք այ այդ երկրի եւ պատվիրատուն ենք եւ կրողը եւ մենք պիտի ուղակի ապրենք այդ երկրով, ոչ թե պայքարենք ինչ-ինչ, եթե մենք դրա կրողը չենք, պայքարն էլ արդյունք չի տա։ Մենք այսօրվանից ապրում ենք մեր իրական երկրում, ճշմարիտ հայքում, Չարենցի եւ Տերյանի երկիր Նայիրիում, եւ դա որպես նոր երկիր, նոր արժեհամակարգ ուսանելի պիտի լինի ոչ քաղաքագիր տեսորվա հանրության համար։ Գիտեք, ես մի հետաքրքիր զգացում ունեցա այս հեղափոխության ընթացքում։ Հանկարծ նկատեցի, որ այն ամեն ինչը, ինչ որ կար, էլ չկա։ Բոլորը ամեն ինչը հնացավ, վերջացավ, ես այդ վերջը տեսա։ Ես հետ արդիր մի բան էլ ասեմ, Եկեջան, դու ինքդ նկատած կլինես, բնականաբար քո մասնագիտության մեջ, ճշմարիտ արվեստը այսպես արհեստական չստեղծի, սկզբից ինքը կա և դու կայացնում ես մի բան, որը արդեն գոյություն ունի, եթե ինքը ի սկզբանե գոյություն չունի, դու իրան հորինել չես կարող, և այդ առումով ինչն է հետաքրքիր, ես քո միտքն եմ շարունակում, որ դու տեսար, ես էլ տեսա մի բան, որ տիեզերքում այդ նոր երկիրը որպես գաղափար գոյություն ունի, ոնց որ արվեստում ճշմարտություն է, և մենք պատասխանատու ենք այդ պատվերի առաջ, ինքը որպես երկիր կայանալու պատվեր, ճշմարիտ պատվեր կա, և եթե այդ երկիրը չկայանա, առաջին հերթում ես ու դու մեղավորը կլինենք, և հիմա այդ նոր երկրի պատվերը երկնքում կա, և մենք նաև մեր նախաձեռնությամբ և մեր, ինչ ասեմ, բոլոր համախոհների, ես հույսում եմ ողջ հայ ժողովրդի համայն հայության համար կամքով, մենք պետք է երկնքից իջեցնենք այդ երկիրը, որպես իտես աշխարհին, որպես նոր արժեհամակարգ, որը նաև վերջինաշով այսօրվա համընդհանուր ճգնաժամի մեջ պիտի լինի այն լուսավոր կետը, որը պիտի ուղղորդի դեպի նոր մարդ, արարատյան մարդ, որտեղ մարդը երջանիկ է, որտեղ հոգևոր, նյութական, մշակութային արժեքները հարմոնիայի մեջ են, որտեղ որ արարվում է։ Շնորհակալություն։